ներշնչել են թերապևտները, որ իրենց բոլոր խնդիրների մեղավորը ընտանիքն է։ Ընտանիքներ են քանդվում որոշ հոգեբանների մոտ այցելության հետևանքով։ Կբաժանվես սա խնդիրներդ կլուծվեն։ Խնդիրը քո ամուսինն է, ովքես սահմանափակում է։ PR-վելը դեռևս չի նշանակում, որ տվյալ հոգեբանը լավն է։ Որևէ մեկը չգիտի, ինչ է կատարվում թերապևտիկ սենյակում։ Ավելի մեծ չէ նաև վտանգը, չէ՞, որ չկա վերահսկում եւ նույնիսկ կարող է ազգային անվտանգության խնդիր լինել։ Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցը հոգեբան HR մասնագետ Վարդուհի Գումրույանն է։ Բարև ձեզ, Վարդուհի, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ուզում եմ զրույցը սկսենք ձեր Facebook-յան մտահոգիչ գրառմամբ, խոսքը վերաբերում է հոգեբանությանը։ Հատկապես ձեզ մտահոգել էր այն, նշել էիք մասնավորապես, որ ընտանիքներ են քանդվում որոշ հոգեբանների մոտ այցելության հետևանքով։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար ու որ կարևորեցիք այս հարցը գրառումս տեսնելով։ Այս հարցը այնքան էլ հաճախ չի բարձրաձայնվում։ Ես նկատում եմ, որ հաճախ գրառումներ են արվում այս թեմայով, բայց փորձը ցույց է տալիս, որ լուծման դա չի տանում։ Ու ես ինքս էլ որոշման եկա, որ արդեն հասել է պահը, որ պետք է խոսենք այս մասին ու խոսենք բազմակողմանի եւ թե process-ը ինչ է իրանից ներկայացնում եւ թե ինչումն է իմ մտահոգությունը, ինչ եմ ես տեսնում այս տարիների ընթացքում, որովհետեւ համոզված եմ, որ համախոհներ հաստատ կլինեն այս հարցում։ Ինչ է թերապիան։ Այսօր կփորձեմ շատ տերմիններ չօգտագործել, որովհետև հոգեբանության մասնագիտական տերմինները այդպես լայն շրջանակներում միգուցե շատ հասկանալի չեն, շատ պարզ լեզվով եթե բացատրեմ, օրինակ յուրաքանչյուրս գացած կլինի, որ ինչ որ պահի դժվար զգացողությունների կամ ինչ որ ծանր մտքերի մեջ կարող ինչ որ մեկի հետ խոսել ու թեթևանալ։ Օրինակ զգացում ունենա, որ այդ մթությունը անցավ, որ անելանելի էր թվում իրավիճակը, հանկարծ լույս հայտնվեց, հանկարծ ինչ-որ երկ հայտնվեց, ու զրույցի ժամանակ իրա վրայից ինչ-որ բեռ ընկավ։ Նման մարդիկ կարող են լինել ձեր ընկերները, հարազատները, կարա լինի մասնագետ հոգեբանը, հա թերապևտը, հոգևորականը շատ դեպքերում կարա լինի։ Կապ չունի այս պահին անձը ով է։ Կապ ունի զգացումը, որ մարդը ինչ-որ ծանր զգացումով կարողացավ զրույցի արդյունքում այդ ծանրությունից ազատվել ու թեթևանալ։ Շատ կարևոր հասկանանք, որտեղից է այս ամեն ինչ եկել։ Ժամանակի ընթացքում այս մարդիկ դեր ստացան եւ կոչում ստացան հոգեբանների եւ թերապևտների, իսկ այն մեթոդները, որոնք կիրառվել են զրույցի ժամանակ, իրանք այդպես հոգեբանական տարբեր մեթոդների ձևով ամրագրվեցին, եւ այսօր հոգեբանության գիտության մեջ հնարավոր է ուսումնասիրել, կարդալ այդ մեթոդները, սովորել կիրառել եւ փորձել օգտակար լինել մարդկանց։ Շատ բարձր։ Քաղաքացին, ով մանրակրկիտ չգիտի ինչ է հոգեբանությունը, ինչ լավ հոգեբաններ կան, ինչպես ընտրի հոգեբանին, ինչպես ուղղորդենք իրեն, կա ցանկ, նայում են այսպես իմ կարծիքով, ում մասին շատ է խոսվել, այսպես ասեմ, ովքեր շատ են PR-վել, կարող են գնալ նրանց մոտ, բայց կա այլ վտանգ։ PR-վելը դեռևս չի նշանակում, որ տվյալ հոգեբանը լավն է։ Ինչպես զանազանեն, ինչպես կօգնենք։ Շատ մեծ բարդ հարց է սա, որովհետև սա կրթությանն է միանգամից կպչում։ Այսինքն 1-2 մեթոդ եթե լիներ, այդ մեթոդը մենք բոլորս ակտիվ կտարածեինք ու շատ մարդիկ եւ պաշտպանված կլինեին եւ տեղեկացված կլինեին, թե ում դիմեն, որ դեպքերում եւ այլն։ Եթե մենք այսօր կարողանանք մի փոքր այս կրթության մասին խոսել, ինձ թվում է բավական օգտակար կլինի, որովհետև դուք շատ ճիշտ նշեցիք, PR-ված կերպարները հիմնականում ես ինքս խոսափում եմ ուղղորդել։ Մենք միշտ հնարավորություն ունենք նայել, թե մարդը որտեղ է կրթություն ստացել, ինչ վերապատրաստումներ է անցել եւ այլն, բայց շատ tricky է այս պահը, որովհետեւ երբ որ նույնիսկ իմանում ես, որ professor level-ի մասնագետներն են որոշ սխալներ անում եւ էթիկական լրջագույն կանոններ խախտում, ինձ մոտ օրինակ այս մտքերը եկան, որ լավ, բայց այդ դեպքում ո՞նց հասկանանք ով է լավ մասնագետը, ո՞վ ոչ։ Ես էլի կարամ իմ օրինակ նեղ շրջանակում ասեմ, ինձ միշտ հարցրեք ու մոտ գնամ, գոնե ես
կողմ նորոշվեմ եւ այլն, բայց այդ նեղ շրջանակն է միայն, այլ մեծ հանրությանը դու չես կարողանում դրանով օգնել։ Դրա համար, եթե դեմ չեք, մենք կարող ենք մի քանի կետեր առանձնացնել այսօր խոսել, թե ինչ բառից, ինչ զրույցից մենք կարող ենք կողմնորոշվել, հա, ինչպես աշխատանքը լինի։ Նախ առաջին ասեմ, որ այսպես տպավորություն չլինի, որ համատարած ինչ-որ դժգոհություն է հոգեբանների հանդեպ իմ կողմից, շատ կարևոր է հասկանալ, որ միշտ չէ, որ այն ոճը, որով հոգեբանը թերապևտը աշխատում է, այցելուի ոճին համապատասխան է եւ այցելուի խնդրին։ Հա, հոգեբանության շատ տարբեր ուղղություններ կան, եւ եթե մի թերապևտի այդ աշխատանքը չստացվես, դա չի նշանակում, որ բոլորի հետ չի ստացվելու։ Սա ամենաառաջին աղճատումն է անկարման, որ լինում է այդ ընթարացումները, որ եթե մի հատ է այսպես, ուրեմն բոլորը սենց են լինելու, ոչ իհարկե ոչ։ Դուք կարող եք 3-4-5 մասնագետի հետ զրույց ունենալ, նախնական նույնիսկ, հա, ճանոթացում ունենալ, ու դուք ինքներդ էս գաք, հասկանաք, որ այս մարդու հետ ես կարող եմ անկեղծանալ, մի քիչ խոսել եւ այլն։ Առաջի բանը, որ կասեմ, իհարկե ձեր զգացողություններն են։ Մենք մի քիչ շատ մեր աշխարհը հիմա շատ մտային մտքի վրա, ուղեղի վրա կենտրոնացած աշխարհ դարձել։ Ու դա եւ մեր ուժնա եւ մեր թուլությունն է, որովհետեւ ով ասեց, որ հույզերը ու մեր ինտուիցիան զգացողությունները ավելի պակաս ուժեղ են։ Երբ որ մարդը զգում է, որ չէ, չի լինում այս մարդու հետ խոսել, կարծում եմ պիտի վստահի։ Հաջորդը, իհարկե, եթե էլի շատ պարզ լեզվով ասեմ, զրույցը, որը մասնագետի հետ լինում, դա պետք է ընկերուհու հարևանուհու հետ զրույցից տարբերվի։ Այսինքն, եթե մենք տեսնում ենք մասնագետ, ով շատ այդպես կլիշե արտահայտություններ է օգտագործում, դե որ բոլորը սենց են, դե մեր հասարակությունը այնպես է, Իվանը, բանը արդեն պարզ է դառնում, որ մենք այստեղ գործ ունենք զուտ սիրողական իր մտքերը արտահայտող մարդու հետ։ Շատ կարևոր է հասկանալ անձը թերապևտի հոգեբանի իրենից ինչ է ներկայացնում։ Սպասելիքները մարդկանց լինում է մեծ ամասամբ, որ հիմա 1-2 հանդիպում կգնան հոգեբանի մոտ, այս ասենց մի բան կասի, միանգամից իմ խնդիրները կանցնեն, բա 2 օր, 3 օր գնում եմ հարթ, բան չի փոխվում, հլը մի բան էլ ավելի շատ խնդիրներ են գտնում, կողմ մի բան են չի։ Իդեալական տարբերակում, որը իհարկե չեմ կարծում, որ կա, բայց ամեն դեպքում հոգեբանը որպես անձ գոյություն չունի, ինքը դառնում է հայլի, եւ մարդ հայցելուն, որ գալիս է, ինքը իրեն է տեսնում թերապևտի միջոցով։ Որտեւ ի՞նչ է թերապիան, դա ինքդ քեզ ճանաչելու, բացահայտելու ամենասիրուն process-ն է։ Ինքը դիեզերական process-ը իմ համար։ Ու երբ որ մարդուն լիքը սահմանափակումներ կան, չէ՞, օրինակ ընտանիքից, հարազատներից, ամուսիններից, սոցիումից, դպրոցից, ու այդ լիքը այդ սահմանափակումներով խեղտած մարդուն դու հերթով բացում ես այդ սահմանափակումները ու իրան ցույց ես տալիս, որ ինքը անծայրած իրա։ Իր պոտենցիալը անծայրած իր։ Իր մասին այն պատկերացումներն ա քարշ տվել, ինչ իր վզին են դրել, ու եթե հոգեբանի անձը որպես այդպեսին շատ դերակայություն ունեն ա process-ի ժամանակ, այդ կստացվի, որ մենք հոգեբանի մասն ենք խոսում, ոչ թե այցելուի։ Իսկ այդպեսի էթիկական խախտումներ եւս հաճախ լինում են։ Այ խոսենք հենց էթիկայից, նորմերից, ինչ խախտումներ են հաճախ տեղի ունենում, ինչ չի կարելի հոգեբանին։ Ամենաառաջի ամենամեծ տարածված խնդիրը, որը ես տարիների ընթացքում տեսնում եմ, դա կոնֆիդենցիալություն չպահելու խնդիրն է։ Ճիշտ հասկացեք, հոգեբանները եւս իրենց խմբով սուպերվիզիաներ են անում։ Սուպերվիզիան դա մի process է, երբ որ այլ երրորդ մասնագետը հոգեբանին աջակցում է ձեզ աջակցելու համար։ Հա, այս դեպքում իհարկե առանց անուններ նշելու, որոշ դեպքեր հնարավոր է քննարկի թերապևտը, երբ որ տոպիկի մեջ է, չգիտի ոնց շարունակի։ Եվ եթե կան նման սուպերվայզերներ, երբ որ նախ առաջինը թերապևտը անկեղծ պատմում է ինչա կատարվել, եւ երկրորդը, եթե սուպերվայզերը ինքը շատ ավելի զարգացած եւ ավելի ընկալունակությունը բաց մարդ է, որ կարողանա տեսնել այստեղ էր պաստորեն խնդիրը եւ ուղղորդել հոգեբանին, այդ դեպքում իհարկե այցելուն տեղյակալ լինում այդ մասին, նման քննարկումներ լինում են, բայց պատմել, օրինակ, չգիտեմ, ընկեր հոգեբան կոլեգաների շրջանակներում միասին օրինակ քննարկումներ անել կամ երրորդ անձանց այս ինֆորմացիան փոխանցել, կարծում եմ սա լրջագույն խնդիր է, որը կա այսօր, եւ սա այն հարցն է, որից որևէ այցելու ապահովագրված կարա չլինի, եթե օրինակ դիմի ոչ այնքան կոմպիտենտ մասնագետի։ Սա կոմպիտենտության եւս մի նշան է, որ չկա։ Երկրորդը, որ ես կասեմ, տեսեք, sense մի հետաքրքիր բան կա, այս մասին էլ եմ շատ մտածել։ Մենք հավերժ կարող խոսենք այն մասին, թե ինչ սխալներ են անում մասնագետները։ Եվ այդ սխալները դրանք բոլորը հետևանքներ են։
Այսինքն մենք ունենք ինչ-որ պատճառ, որի պատճառով կան այս հետևանքները։ Չի պահվում կոնֆիդենցիալություն, օրինակ, հա, սխալ ուղղորդումներ արվում այցելուին, առհասարակ ուղղորդումներ արվում այցելուին։ Բավարար են պայծառ չի լինում, խորհուրդներ ա տալիս մասնագետը, սրանք իրավունք չունեն մասնագետները անեն։ Բայց եթե մենք այս բոլորի դեմ անընդհատ պայքարենք, ի վերջո սրանք են հետևանքներն են, մենք արդյոք չպետք է խորանանք պատճառը, որն է, որ այս մարդը այս խախտումները անում է։ Օրինակ նման խախտումների մասին հավերժ կարող ենք խոսել, այսպիսի մի արտահայտություն կա, որ երբ որ դու մթության թելերի հետ կռիվ ես տալիս, քո պայքարը հավերժ կլինի, բայց բավարարը դու լույս վառես ու այդ խավարը կորում ա։ Հիմա եթե նույն ձևով փորձենք այս խնդրին նայել, որն ա պատճառը, որ մասնագետը իրեն թույլ է տալիս խորհուրդներ տալ այցելուին, կամ ով ասեց, որ դու գիտես այդ խնդիրը ինչումն ա։ Եթե մի քանի օրինակներ վերեմ, ահա, մանավանդ որ ընտանիքների եւ անձանց կյանքի խափանման մասին ա թեման գնում, ես ունեմ հարազատներ, ում ուղղորդել եմ թերապևտների մոտ, ում ներշնչել են թերապևտները, որ իրենց բոլոր խնդիրների մեղավորը ընտանիքն ա, օրինակ։ Այսինքն եկեք մի հատ հասկանանք, եթե մարդը ընդունեց, որ մեղավորը ծնողներն են, ինքը ուժեղացավ դրանով, ինքը դրանով զորեղացավ, հասունացավ, բայց փոխարենը իր մոտ ատելություն սերմանվեց, բայց մի հատ հասկանանք, ինչ գիտի թերապևտը ընտանիքի մասին, ինչ գիտի կյանքի մասին, ու առհասարակ ինչ պարտադիր ա, որ թերապևտը նման խորհուրդներ տա, ուղղություններ տա։ Շատ հետաքրքիր process ա, երբեմն այցելում գալիս է թերապիայի մտածելով, որ ինքը ունի խնդիր, եւ շատ առողջ թերապևտիկ աշխատանքի արդյունքում հաճախ գալիս ա եզրակացության, որ ինքը այդ խնդիրը չունի էլ, դա իրեն կալումն ա եղել։ Դուք պատկերացրեք, թերապևտը այդ խնդիրը վերցնի եւ այդ խնդիրը լուծելու դեղամիջոցներ տա այդպես։ Այսական ես, օրինակ հաճախ հետել եմ լսել, կբաժանվես, սա խնդիրները կլուծվեն։ Խնդիրը քո ամուսինն է, ով քեզ սահմանափակում է։ Այ ընկեր կունենաս, կամ ուսնանաս, բոլոր խնդիրները կլուծվեն։ Քո ընտանիքից առանձին կապրես եւ հարցերը մի գուցե իսկապես դրանք աջակցեն այցելուին, բայց հարց այցելուն ինքը դրան եկել է։ Արդյոք դա իր միտքն է, որ ինքը պիտի ամուսնանա կամ բաժանվի կամ եւ այլն եւ այլն։ Այցելուն ինքը պիտի դրան գա։ Մենք ինչ իրավունք ունենք մարդուն նման ուղղորդումներ անել։ Սա էթիկայի սարսափելի խախտումներից եւս մեկն է իմ կալմամբ։ Շատ դեպքերում թերապևտները շատ այցելուների հետ աշխատելիս օինաչափություններ են սկսում տեսնել, որ ասես խնդիրների դեպքում նման լուծումներ կան եւ այլն եւ այլն։ Նույնիսկ այդ դեպքում մենք պիտի անընդհատ մեսիջ հասնենք, որ մեր դիմացի մարդը դիեզերքա և ոչ մի ձև չսահմանափակենք իրեն։ Մի բան էլ եթե հավելեմ, որովհետև մի քիչ խառը ստացվեց իմ պատասխանը, բայց ամեն դեպքում թերապիայի process-ը, եթե այդպես կարճ մի բառով նկարագրենք, դա այցելուի ուժեղ կողմերը, զորեղ կողմերը արթնացնող process-ը, որը իրեն հասունացնում, ուժեղացնում ու մեծացնում է։ Մարդը, ով որ հասունացավ, զորեղացավ, ուժեղացավ հոգեպես եւ ոգով, ինքը իր բոլոր խնդիրները ինքնուրույն կլուծի։ Ահա, շատ բարի։ Մենք խոսում ենք այցելուների մասին, ավելի շատ, այսպես ասած, որպես զոհ, բայց շատ հաճախ լինում է նաև, որ հոգեբանն է հայտնվում որպես զոհ, ինչպես պաշտպանվեն եւ այցելուները, եւ հոգեբանները։ Շատ լավ հարց է եւ շնորհակալ եմ այդ հարցը տալու համար, որովհետեւ համատարած այս բողոքի ու ատելության խոսքի մեջ շատ կարեւոր է, որ մենք երկու կողմին էլ օբյեկտիվ փորձենք նայել։ Այցելուներին էլ, հոգեբաններին էլ, ինձ թվում ամեն դեպքում պաշտպանելու է իրենց տեղեկացվածությունը ու գիտելիքը ու կրթվածությունը, որը որ միշտ չէ, որ համասարանները, տրեյնինգ կենտրոնները ու գրքերը կարող են փոխանցել։ Եկեք հստակ հասկանանք, եթե համասարանը, տրեյնինգ կենտրոնները, գրքերը մարդկանց կարողանային մասնակետ սարքել եւ կենսափորձ տալ, մենք այս զրույցը չենք էլ ունենա։ Փաստացի մենք ունենք մասնակետներ, ովքեր առհասարակ այս process-ով չեն անցել, դա շատ դժվար է նման մասնագետ համարվողների հետ հա գործ ունենալ, բայց մենք նաև ունենք մյուս կողմը, որ անցել են այս բոլոր process-ները, ամեն ամիս գնում են վերապատրաստումների դրսից մասնագետը, դրսի, դրսի մասին էլ երկար կարելի է խոսել, այդ ինչ հա այդ դրսի մասնագետը, եւ իրենք են խախտումներ անում։ Սա այստեղ պարզ է դառնում, որ կա մի հատ կենսափորձ, որը ոչ մի ձև չեն սովորացնում, եւ դա քո ուղին է, որ դու պիտի անցնես որպես մասնագետ։ Ես մասին էլ կարող են երկար զրուցել, թե այդ ինչ ճանապարհ է անցնում մարդը, որ հասունանա։ Եվ դա զատ է բոլոր այդ ստանդարտ կրթական մեթոդներից։ Բոլոր հոգեբան մասնագետները, թերապևտները, որ սկսում են աշխատել, իրենք գիտեն բոլոր դժվարությունային, որ պիտի բախվեն։
բոլորն էլ շատ լավ հասկանում են, որ այն մարդիկ, ովքեր դիմում են իրենց, դրանք ինչ-որ ընկալման, աղճատումներ, խնդիրներ նաև զուգահեռ ունեցող մարդիկ են, ոչ մի հոգեպես լիարժեք ներդաշնակ, մարդ թերապիայի չի գնում, հա? Իհարկե պարզ է դառնում, որ այդ ընկալումներով մարդ այցելում, որ գալիս է, շատ հնարավոր է, որ թերապևտի ասածը եւս սխալ ընկալի, ինչ-որ մի ձև աղճատված եկեք ասենք ընկալի, եւ դա նպաստի հոգեբանի կամ թերապևտի համբավին, անունին, հա, այդպես վարկաբեկվի եւ այլն։ Այս խնդիրը կա։ Եվ կան այցելուներ, ովքեր վարկաբեկում են իրենց թերապևտների անունները։ Ամեն դեպքում այն խնդիրը, որը ես իմ գրառման մեջ բարձրացանեցի, ես երբևէ ինձ թույլ չէի տա խոսել ինչ-որ խնդրի մասին, որը հավելյալ չեմ ճշգրտել եւ շատ երկար ամիսներ investigation եւ այդպես հետազոտություն չեմ արել։ Այս հարցը ես վաղուց եմ բարձրացրել ու շատ տարբեր հարթակներում եմ բարձրացրել։ Ու մինչև այսօր այստեղ ինձ բերած բոլոր հնարավոր մեթոդները, եթե աշխատային, այսօր այս զրույցն է միգուցե չլիներ, հա։ Դրա համար ուզում եմ, ովքեր որ լսում են նաև կարծիքներ, հալածյուղպես իհարկե որևէ բան չենք ընդունում, բայց երբ որ դու լսում ես, որ նույն թերապևտի մասին, նույն թերապևտի աշխատանքի հետ կապված, բարբերաբար նույն ֆիդբեքն են տալիս այցելուները, հասկանում ես, որ լավ, այնտեղ մի բան կա։ Ես մի քանի անգամ փորձեցի այս թեման ուղիղ թերապևտի հետ խոսալու մեթոդին, հա, կիրառել մեթոդը, որ իսկ ինչ կլինի, եթե հենց այս մարդու հետ խոսենք կամ բարձրացնենք ինչ-որ մի ձև, հա, կամ մյուս թերապևտի հետ կապված, լավ, չենք ուղղորդի մասնակցել, բայց դրանք եկան տոպիկային ինչ-որ իրավիճակի, շատ հաճախ մարդիկ չեն ուզում իրենց վրա վերցնել այդ ծանր պատասխանատվությունը, որ մարդուն ֆիդբեք տան, ասեն, որ խնդիր կա։ Ստիպված արդեն անցնում ենք շատ ավելի հանրային, մեծամասշտաբ հարցը բարձրացնելուն։ Ինչպես պաշտպանված լինի այցելուն միայն տեղեկացված։ Առաջինը՝ սպասելիքներով տեղեկացված, թե ինչ սպասելիքով ինքը գնա։ Որտեվ եթե օրինակ սպասելիքը չհամընկավ, դու ավտոմատ բարկանում ես, չարանում ես, մտածում ես, որ խիստ են ցեղով, բայց ես արդեն այսքան գնում եմ, շատ կարևոր է հասկանանք, որ ոչ մի թերապևտ չի կարող դեղատոմսով բուժում տալ կամ լուծում տալ կամ որևէ ձև, դա ձեր կյանքի ուղին է, որ դուք պիտի անցնեք։ Պարզապես, երբ որ դու մենակ ես գնում այդ ուղին, ինքը վախենալու է, ինքը մութ է, դու խորանում ես քո ամենաներսի սատանաների հետ գործ ունենալու, հա, ու այնտեղ քեզ մեկը պետքա, որ ձեռքդ բռնի, ուղղորդի, մի քիչ օգնի քեզ։ Հիմա ամենակարևոր հարցը, որ ինձ ուզում ա, ինչպես կարող է մասնագետը օգնել ինձ որպես այցելու իմ սատանաների հետ գործ ունենալ, եթե ինքը իր սատանաների հետ գործ երբեք չի ունեցել։ Սա բերեց ինչ-որ նոր մտքի ինձ, որ մասնագետ դառնալը թերապևտ ինքը շատ այլ ուղություններ եւս պետքա ձեռք բերի։ Ամեն մեկով, որ իր վրա այդ առաքելությունը, դա առաքելությունն է մարդուն նման իրավիճակից հանելը, եթե որևէ մեկը իր վրա այդ առաքելությունը վերցրել է, որ օգնի որևէ մեկին, հա, որ լույս գտնի իր կյանքում, ինքը պիտի այդ լույսը իր կյանքում ինքնուրույն գտած լինի, չարչարված լինի։ Ու դա չի վերաբերվում մի թեթև կոմֆորտ զոնայից դուրս գալուն։ Այ ես սեփական մեքենա չունեմ, գազել նստեմ կամ օրինակ, չգիտեմ, իսկ ես չեմ իմանում, երկու անգամ ամուսնուս այդ հարաբերությունների խնդիր եմ ունեցել եւ ես արդեն դժվարություններ եմ հաղթել, իհարկե ոչ, դրա մասին չխոսքը։ Այն ճանապարհը, որով մենք պիտի անցնենք հոգեպես աճելու համար, դա շատ երկար, բարդ, քարքարոտ, ցավոտ է, որովհետեւ դու որոշում ես կայացնում, որ դու պիտի կանգնես, ուշ հավաքես քո մեջ ու դեմ առ դեմ նայես քո վախի աչքերին, քո ամենա ցավոտ հարցերի աչքերին, քո կենթանական վնասների աչքերին, քո սոցիումի ծանր այդ բեռը, որ դրված է դրա աչքերին, հա, այս ամենի չի աչքերին այլ շատ ցավոտ է։ Առաջ ես մտածում էի, որ այս ճանապարհը, որ օրինակ ժամանակին հոգևորականները ճգնել են եւ հոգեպես աճ են ունեցել, մտածում էի, որ այո, պիտի հոգեբանները եւս դա ունենան։ Ես առաջ մտածում էի, որ դա ֆիզիկական աշխարհին է վերաբերվում։ Օրինակ ես ինքս ինձ բռնեցի, հանեցի այդ կոմֆորտ զոնայից, գցեցի շատ տարբեր, նույնիսկ շրջանա եղավ, որ ես հատուկ ինձ սովի եմ մատնել, որ հասկանամ դա ինչ է։ Հետո տարիներ անց ես հասկացա, որ միայն դա չի, երբ որ դու այստեղ նստած, այս պահին որոշում ես կայացնում, ներհայացք դնես, մի հատ նայես քեզ ներսից ու անկյաց լինես քո հետ ու տեսնես ինչեր կա այնտեղ, քո ստվերային կողմերը, քո թաքուն կողմերը, այս թեորիապես սաղ գիտեն, բայց անում են այդ հարցը, հա, ու այդ վախին տեսնես դու այդ ինչեր կա ներսդ ու այդ դրանով անցնես հաղթահարես, այդ ալրի ուրիշ հասունություն ու աճ է տալիս, այդ դեպքում դու կարաս դիմացինին օգնես։
մենք ծայրահեղ մտածող հասարակություն ենք, օրինակ կարող ենք մտածել, որ քո հոգեբան է դու ես, այսինքն ոչ թե մտածենք, այլ դա համոզմունք լինի մեզ համար, որ քո հոգեբան է դու ես, բայց նաև կա մյուս կողմը շատ հաճախ, որ երբ որ դիմում են հոգեբանի, մարդն ինքն իրեն օգնություն ցույց չի տալիս, դիմում է հոգեբանի, հաճախ լինում է նաև որ կախվածություն է ձեռք բերում հոգեբանից, կապվածություն է սկսվում։ Արդյոք մարդը կարող է ինքն իրեն օգնել, իհարկե ոչ այդ ծայրահեղ, որ ինքը հոգեբանը ինքդ ես եւ վերջ, բայց կարող է ինքն իրեն օգնություն ցույց տալ, թե պարտադիր է հոգեբանի դիմելը կյանքի ինչ որ փուլում։ Ահա, շատ լավ հարց է։ Երկուսին էլ կպատասխանեմ, եւ կախվածության հարցին, եւ ինքն իրեն օգնելուն։ Կախվածությունը երբ է լինում։ Տեսեք, եթե ես որպես այցելելու գնացի թերապիայի, որովհետև ունեմ XY հարցեր, որոնք ինքնուրույն ինչքան կարողացի արուցեցի, հետո սկացի, որ էլ չեմ կարող, ու որոշեցի օգնության դիմել։ Եթե ես զգում եմ, որ ես պարբերաբար ամիսներ կամ տարիներ գնում եմ թերապիայի, եւ իմ մեջ որևէ բան չի փոխվում, կարող է իրավիճակը փոխվի։ Օրինակ, ես գնացի, օրինակ, չգիտեմ, թերապևտի, որովհետև ունեի X մարդու հետ խնդիր, այդ խնդիրը լուծվեց, բայց ես ինչքանով եմ փոխվել, ես ներդաշնակ եմ ավելի դառել, ես ավելի երջանիկ զգացողություն ունեմ, երջանկությունը շատ հետաքրքիր է այս բառը, որ ամեն մեկը մի ձև ազգում, այսինքն սա վերաբերվում է այցելուի երջանկությանը, ոչ թե թերապևտի պատկերացրած, որտեղ թերապևտի պատկերացում կարա երջանկություն լինի ազատ հարաբերությունները եւ բաժանված կինը, այնինչ այցելուի համար երջանկությունը կարա լրիվ ուրիշ ստանդարտներ ունենա։ Ես ո՞նց եմ ինձ զգում, ավելի հասուն եմ, ավելի թեթև եմ սկսել ինչ-որ իրավիճակների նայել, որոնք ժամանակին լիքը խնդիր էի սարքում։ Իմ շուրջը մարդիկ փոխվեց, երբ որ դու փոխվում ես, քո շուրջն էլ են փոխվում։ Ստիմուլ ռեակցիաները, դրանք ներհայացողություններ են։ Եթե օրինակի համար այցելուն նկատում ա, որ ինքը ոչ միայն այդ փոփոխություններն ա ունեցել, այլև ինքը իր հետ գործ ունենալ մեթոդներ ա ձեռք բերել, նշանակում ա իր թերապևտը իրան աճացրել ա, սովորացրել ա, զինել ա ինքնաճանաչողության լավ զենքերով, ու ասել ա նայ, արդեն ժամանակն ա, որ դու ցատկես, այ ես քեզ հիմա լողալ էի սովորացնում, հիմա այս երկու մետրանոցից դու պիտի ցատկես, ու պիտի դժվար լինի, ու պիտի դու վախենաս, բայց դու ինքնուրույն պիտի լողաս, այ այս դեպքում այդ ցատկը պարտադիր ա, ու մարդը վստահ լինելով, որ արդեն դու ես մի քիչ գիտեմ էլի, որ պիտի սենց անեմ, որ չսկեմ եւ այլն, մարդը ինքը իրան այդ մեթոդներով կարա օգնի, ինքը իր հետ լեզու գտնի, կոպիտ ասած, ինքը իր հետ ինքնաճանաչ դառնա, այդ շատ այդ ամենասիրուն բառնա, որ ես այս պահին կարամ գիրառեմ, ինքնաճանաչը։ Դրանից կարևոր խորքային բան չկա։ Ինձ կարա սովորացնի ինքնաճանաչողություն, միայն ինքնաճանաչ մարդ է, միայն մարդ, ով որ իր մասին, իր էգոյի մասին պատկերացումներ ապրում, չի կարա որևէ ինքնաճանաչողության դրդի մարդն, հա։ Իմ փոստը ի դեպ նաև ես գրառումը դա ցույց տվեց, ես շատ սպասում էի, որ տեսնեմ ինչ արձագանք կլինի, եւ ես արձագանքներից եւ նույնիսկ կոմենտներից եւ առանձին գրված նամակներից հասկացա, որ ոչ մեկ իր վրա չի վերցրել։ Բացարձակ որևէ մեկը չի մտածել, որ կարող է իմ մասին ա, որ կարող ես եմ թերապիայի մեջ մի սխալ արել, որ նման օրինակ բարկացած երանգով նամակ ագրվել է, օրինակ ով ինձ ճանաչում գոնե։ Սա այսպես, հիմա ինչ ա լինում, երբ որ թերապևտը այս զենքերով չի զինում։ Եվ զենքերով զինելը, եկեք ուղիղ չհասկանանք, այդ զենքերը կան բոլորիս մեջ, եւ մենք ընդհանրապես բացում ենք դուրը եւ դրանք տեսնում ենք։ Այցելուն սկսում է ավտոմատ կախվածության մեջ մտնել թերապևտից։ Ինքը վստահ չի, որ ինքը կարա խնդիրներ լուծի։ Ինքը վստահ չի, որ իր ատակնապների հետ կարա գործ ունենա։ Ինքը վստահ չի, որ կարա իր վախերի հետ գործ ունենա։ Եվ ավտոմատ ինքը անընդհատ պիտի գնա թերապևտ, որտեղ այնտեղ կա մի հատ փրկության սպեղանի, հա, որ ես պիտի անընդհատ իր մոտ գնամ։ Ես շատ ցավով պիտի նշեմ, որ երբեմն մտահոգություն ունեմ, որ սա հատուկ արվում թերապևտների կողմից, գիտակցորեն, որպեսզի այս բիզնեսը դառնալ ինչ դառնալ, ես էլ արդեն չգիտեմ, որ սա շարունակական լինի, նամանավանդ այն գներով, որ գներով ասպահին պետք է անդրադառնանք, ահա, ահա, ասեք։ Ամեն դեպքում հետ գալով հարցի պատասխանին, կախվածությունը թերապիայից, դա նշան ա նրա, որ դուք չեք զինվել ինքնաճանաչողության գիտելիքներով ու զենքերով, նշանակում այս պրոցեսը առողջ չի եղել ձեզ համար կոնկրետ, հասունացնող, սնուցող չի եղել։ Այ անդրադարձակ գներին, արդյոք նորմալ են սահմանված գները, տեղյակ եք գներից, եւ հասու են մեր հասարակությանը, Հայաստանում ապրող մարդուն, հասու է արդյոք օգտվել հոգեբանի ծառայությունից։ Իմ խորին համոզմամբ բավական բարձր է թերապիայի գները այսօր Հայաստանում, նախ կարգավորված այնքան էլ չի, միջինացված ինչ-որ արժեքներ կան,
ու դրանք մեր հասարակությանը հասանելի չեն։ Ես շատ մարդիկ գիտեմ, որ ուղղորդել եմ թերապիայի, միայն գումարի պատճառով չեն գնացել։ Ես հասկանում եմ, որ մենք միգուցե փորձում ենք ոտքցել, օրինակ, եվրոպական ստանդարտներ, լիցենզիա եւ նման, չգիտեմ, անիմաստ բաներ։ Մենք նման ծառայություններ չենք էլ կարող իմանալ, մատուցում ենք կամ ոչ, որովհետեւ որևէ մեկը չգիտի, ինչա կատարվում թերապևտիկ սենյակում։ Մենք կարող ենք ունենալ հրաշալի դասախոսներ, հրաշալի մասնագետներ, տրեներներ, գոն, լիքը գիտելիքներով զինեն, բայց մենք երբեք չգիտենք ինքը դա կարողանում է իրարի թե ոչ։ Ինքը կարողանում է իր ասածի կեսը գոնե անել։ Ինքը կարողանում է արդյոք մարդուն օգնել կամ ոչ, որովհետև դա մի հատ փակ սենյակ է, որտեղ ոչ ոք չկա։ Դա կան երկու հոգի, ովքեր փոխադարձ վստահությամբ սկսում են աշխատանք տանել։ Ես շատ կուզեի, որ գները շատ ավելի ցածր լիներ, ինչ որ համատեղ մոտեցմամբ, որովհետև թերապիան ինձ համար այդպես այդ երկու ճյուղը ունի, կամ դու ընտրում ես բիզնես անել մարդկանց ցավի վրա, կամ դու մի հատ կանգ ես առնում, ինքդ քեզ ասում ես, ինչի եմ ես ընտրել այս մասնագիտությունը, կողոս այ մարակելությունը։ Սա առաքելություն գրող մասնագիտությունն է, սա յուրահատուկ, շատ սպეციფიկ աստվածային գործ է։ Ու եթե դա պիտի ուղղորդվի գումարով միայն, այսինքն կարևորը գումարն է։ Վճարես թե չվճարես, ինչքան վճարես, ես էլ գինես բարձրացնեմ, ես ասա արդեն առավտուր ասա, այստեղ process չկա։ Այստեղ այ AST եզերական փոխանակում է էներգիայի եւ զրույցի եւ գիտելիքների, այստեղ էս ամեն չարժը զրկվում է։ Եթե խոսեմ նախորդ հարցի մասին, որ ինձ տվեցիք, ինչպես մարդը իրեն օգնի, ես ուզում եմ վստահեցնել, որ մենք ունենք մեր մեջ այն ռեսուրսները, այդ ռեգեներացիան անելու եւ մեզ օգնելու։ Իրականում թերապիան հենց այդ մասին է, որ մեր ներքին ռեսուրսները բացվեն եւ մեզ օգնեն մեծանալ ու մեր խնդիրները լուծել։ Հիմա այդ ռեսուրսները կարող են բացվել մասնագետների օգնությամբ, կարող են բացվել մեր սեփական ջանքերով, այն ճիքերը, որ մենք կգործադրենք, այն ճանապարհը, որը մենք կընտրենք, եւ այլն, եւ այլն։ Այո, յուրաքանչյուր մարդ գիտի իրեն ոնց բժշկի օգնի, բայց հարցն անում է, թե ինչ մեթոդներ ենք կիրառում։ Օրինակ, ես շատ հաճախ առաջին հարցը, որ տալիս եմ, երբ որ հարցնենու մոտ թերապիայի գնանք, եւ այլն, շատ հաճախ հարցնում, քունդ կասես ոնց է, դու ոնց ես քնում, քո քունը կարգավորված է, իսկ դու ջան կործադրում ես, որ կարգավոր ես քոքունը, որովհետև օրինակ օրինաչափություն նկատել եմ, որ մեր հասարակությունը քնի լուրջ խնդիրներ ունեն ու տագնապներ, անինքնավստահություն, կասկածներ, այդ սաղ քնի հետևանք, դու կարաս գնաս թերապիայի հավերժ, խոսես քո տագնապես, բայց դու չես քնում օրինակի համար։ Սենց պարզ ֆիզիոլոգիական բաներ կան, ու ի՞նչ է լինում, երբ որ դու չես քնում, քո ռեսուրսները սպառվում են, հա, դու թուլացար հոգեպես, հետո այդ հաջորդ շերտ ռեսուրսները դե սպառվում են, դու ֆիզիկական հիվանդություն ես ձեռք բերում, հա։ Մեզ շատ կարևոր է, որ իս մարդուն ամբողջական դիտարկելիս մենք հոգին, ոգին, մարմինը երակով մարդուն նայենք, որպեսզի այնպես չլինի, որ ես գիտեմ ինչ անեմ քո հետ, ինձ երկու ադմիտ կասա, ես դրան կեսա պտտեմ, թվիստ կանեմ, կտամ քեզ ու քո գլխի մեջ ուրիշ մտք կներեք, էլ էս ռոբոտի մասին չի խոսքը, եւ մենք միայն միտքը չենք, էլ էս լրի ուրիշ թեմա է, եթե մտքից ու հույզից խոսենք, հմ։ Առաջինը դա իհարկե խորհուրդ կտայի։ Մենք սիրում ենք նման խորհուրդները կամ նման մտքերը, երբ որ լսում ենք, մտածենք, որ դա մեզ չի վերաբերում, դա ինչ-որ երրորդ, օրինակ, Կարինեի մասին է, դա Ալբերտի մասին է, իմ մասին չի։ Հիմա ինչը, որ ես ասում եմ, դա ինձ է վերաբերվում, եւ ես հույս ունեմ, որ ամեն մարդը, որ լուծում է ուզում գտնի, կընկալի, որ սա իրեն է վերաբերվում, հա։ Որովհետեւ եթե այս մեթոդը կարա թվա շատ պարզ պրիմիտիվ, բայց հենց տեղ է ամբողջը։ Ներհայեցողություն, այն իմ համար հաջորդ կարևոր բանը, մենք պիտի սովորենք ինքներս մեզ դիտել։ Ես երբեմն լսում եմ, որ ասում են, ինձ կասես կողքից, ես ոնց եմ, ինչն եմ, որ ես իմանամ ինչի վրա աշխատեմ։ Ես կարամ ասեմ իմ սուբյեկտիվ ընկալումը քո մասին, բայց դա ճիշտ է։ Իսկ ես կարամ ինքս մի հատ մի պատուրս գամ իմ մեջից, ոչինչ չանեմ։ Գիտեք, այդ ամեն ինչ, այդ պրոակտիվ վիճակը, որ գտալուծեմ, այս մեխանիզմը հələ մի կողմ թողնենք։ Ես նայեցի ներս։ Ինչ զգացի։ Ինչ ռեակցիա տվեցի։ Պատասխանես, ինչի ես այդ ռեակցիան տվեցի։ Ու հələ այս պահին միայն ամրագրեմ փաստ։ Ես ռեակցիա տվեցի սրան, ես զգացի այսինչը, այսինչ իրավիճակում։ Երբ որ իմ հետ այսպես խոսացին, ես սա զգացի։ Երբ որ այսպես վարվեցին, ես այսպեսի ռեակցիա տվեցի։ Սա ինքնաճանաչողության ամենաառաջի քայլն է, ու ամենադժվար։ Եթե սա հեշտ լիներ, բոլորը ինքնաճանաչ կլինեին։
մեր ընկալումը մեր մասին, թե մենք ինչ ռեակցիաներ ենք տալիս, ինչ ենք զգում, սա կարող լինի տարիների աշխատանք, միայն դիտել, ինչ եմ ես զգում, ով եմ ես, ինչ եմ ես անում, ինչի եմ ես դա անում, որովհետև այն բոլոր գրքերը, որ մենք կարդում ենք, իսկ նման մարդիկ եւս գիտեն, որ 1000-ից 2000-ից անցնող գրքեր են կարդացել, որպես տեղեկացված մարդիկ շատ հաճելի է հետաքրքիր է խոսել, բայց երբ որ մի փոքր կպնում ես իրեն ցավոտ գետին, ինչու մանկական ռեակցիա է սկսում, պաշտպանություններ եւ այլն։ Ես նշանակում եմ, ինքն էլ ինքնաճանաչության հարցն է, գիրքը չօգնեց, հենա ես նայեմ ինձ։ Այդ գիտելիքը ներսը կա մեր բոլորի մեջ։ Եթե հասանք նրան, որ մենք մի փոքր մեզ նայեցինք, զգացինք, ծանոթ, սկսում ենք օինաչափություններ գտնել, հա փաստորեն, երբ որ սենց, ապա նենց։ Սկզբի դրանք ինչ-որ անկոպլիկ ինֆորմացիա է լցվում, դու չես է կողնորշում, բա ես ինչից էր, բա սա իրար հետ ինչ կապ ուներ։ Հետո սկսում ես օինաչափություններ գտնել, որ փաստորեն այս իրավիճակներում մեծ ամասամբ ես էսպես եմ վերաբերվում, բարվում եւ այլն։ Սա եւս մի մեծ փուլ է, որ մարդը ինքը իրեն օգնելու համար պետք է անցնի։ Գալիս է հաջորդ փուլը, երբ որ դու փորձում ես հասկանալ, որն է քո ռեակցիան, որը քեզ տրված ռեակցիա։ Այդ իմ մեջ իմ մաման է խոսում, որ ես այդ ռեակցիան, դու ես տեսել եմ իմ մաման միշտ սենց հավարվում։ Կող ես ասոցիումն է իմ մեջի, որ պիտի ներն են, դու պիտի սենց ըղնես, պիտի նենց ըղնես։ Իմ մեջի տատիկն է, պապիկն է, որ այսպես այնպես կանոններ ադրելի մեջ։ Ու դու սկսում ես հասկանալ, որ դու հերիք ինչ-որ ռեակցիաներ ես տալի, դաժե քո ռեակցիաները դու չես տալիս, դրսի ռեակցիաներ են։ Ու երբ որ դու դրանք տեսար ու քեզնից հանեցիր, այնտեղ մնում ես դու քո հետ, որտեղ ամենահետաքրքիր process-ն է սկսում, որ դու քեզ լրիվ նոր կողմից ես բացահայտում ու լիքը հարցեր լուծվում են։ Ես չեմ ուզում ասեմ, սա հեշտ է, դժվար ճանապարհ է։ Ես շատ քիչ մատերի վրա հաշված մարդիկ գիտեմ, որ ես ուղին անցել են, բայց ես ուզում եմ սրանով ցույց տալ, որ երբ որ կամքը կա, զորությունը կա մարդու, որ ինքը ուզում է այս փուլով անցնի, ինքը կարա իրեն այս փուլերով անցկասնի ու հաղթահարի։ Շատ դեպքերում ես այլ հավելեմ, շատ դեպքերում ես ունեցել եմ հարազատներ, ում հետ աշխատած եմ ուղարկել արդեն թերապիայի, եւ բաներ նկարագրել իրավիճակներ, երբ որ ինքն է թերապևտին սովորացրել, որտեղ ինքը հետ ուղիով անցած է եղել։ Ինչպեսի պատկեր ունենք հիմա, արդյոք մեզ մոտ ավելի է մեծացել հոգեբանի դիմելու կուլտուրան, ինձ թվում է թերահավատությունը հետ սովետական ինչ որ ժամանակաշրջան էր, որ ինքդ քո հոգեբանը դու ես, օրինակ Հայաստանում չկան նորմալ հոգեբաններ եւ այլն եւ այլն, բայց եթե մեծացել է հոգեբանի դիմելու կուլտուրան, այս դեպքում ավելի մեծ չէ նաեւ վտանգը, չէ՞, որ չկա վերահսկում եւ նույնիսկ կարող է ազգային անվտանգության խնդիր լինել։ Ինչ եք կարծում։ Վստահ եմ, որ ռիսկը շատ մեծ է։ Այն որ մշակույթը փոխվել է, կարող եմ փաստել, ես մոտ 10 քանի տարի առաջ եմ ավարտել արդեն համասարանը եւ սկզբից որ դիմել էի, շատ էին հարցնում այդ ինչ պիտի անես, հիմա էլ այդ հարցերը չեն տալիս, գիտեն գոնե ինչ են անում, կողա սխալ գիտեն ինչ որ տեղ ինչ որ բաներ, բայց գոնե մի քիչ գիտեն, որ դա հոգեբուժիստ տարբերը, այդ արդեն ահագին մեծ ցած կա, որ մենք գիտենք հոգեբանի ու հոգեբուժի տարբերությունները։ Մշակույթը փոխվել է, դիմելը փոխվել է, փիարվում են շատ կերպարներ, հա, օրինակ գրառումներ են կանում, մեր մտքերն են կիսվում տարբեր ձայնագրություններով եւ այլն, օգտակցում ենք մեր մասին։ Սա շատ լավ գործիք է, որ հանրությունը կրթվի։ Ինչ ուղղությամբ կկրթվի, դա պիտի երկար մտածենք, հա, մենք որ ուղղությամբ ենք ուզում կրթենք, բայց որ կա, այդ հաստատ։ Պատրաստակամությունը մարդկանց, որ դիմեն հոգեբանների, ցավով պիտի նշեմ, որ դա ցավից է։ Ինձ էլ է ցավում, երբ որ այդ ասում եմ, որտեվ երբ որ մարդը մանավան պատերազմից հետո էս տագնապային իրավիճակը, որում մենք ապրում ենք, մեկ-մեկ մարդը խելագարվում, աչք գիտի ինչ անի, այդ տագնապները, որը կոնկրետ մեր վրա աշխատում են, սնուցում են մեզ, այդ տագնապների մեջ ճպճպիկից էս վիճակ են ստեղծում, ու այդ ստրեսի, այդ տագնապների ֆոնի վրա մարդը հաճախ չգիտի ինչ անի, ու այդ պարագայում իրան երբ որ ասում են, այ գիտես, սենց մասնագետ կա, ում կարաս դիմես, մի քիչ փորձի քեզ օգնի, ինքը այդ ցավից էլա որ գնում, ոսկորինա էլի ոնց որ հասնում հոգեպես։ Մենք պիտի շատ հստակ տեսնենք, մենք ինչ իրականության մեջ ենք ապրում։ Մենք չենք կարող համեմատվենք Եվրոպա Ամերիկայի հետ արագմուտքի։ Մենք ապրում ենք մի իրավիճակում, որտեղ որ պատերազմական իրավիճակ է, պատերազմը չի վերջացել, մարդիկ զինվորներ ունեն սահմանին, մարդիկ ովքեր կորուստներ են ունեցել, որոնք մեր բոլորինն են, հա, այդ կորուստները։ Ու այս պարագայում էս ծաներ, ծաներ հոգեկան էս ապրումների մեջ հոգեբան եւ թերապևտների գործը եւ առաքելությունը այ հիմա է պետք։ Ես չեմ ուզում որևէ ձևի խոսքը ատելության խոսքի նմանվի։ Ես միայն ուզում եմ նշել, որ որևէ բանի դեմ, որ մեկս էլ աշխատենք,
ինչի դեմ դուրս գանք, դա մնալու է, դա տիեզերքի կանոն է, դա ճշմարտությունների ճշմարտությունն է, ինչքան մենք հակառակվեցինք, դա մնալու է, ինչքան մենք բարձրաձայնեցինք, որ Պողոսը վատ մասնագետ է, իր մոտ չգնաք, դա չի լուծելու խնդիրը, եկեք փորձենք, տեսնելով, որ դա չի աշխատում, և մեր պետության որևէ դաշտում դա չի աշխատում, ինչքան կարաս դեմ լինես, իսկ մենք երբևէ մտածել ենք, մենք ինչին ենք կողմ, մենք ինչ ենք ուզում, թերապիայի տեսանկյունից, եթե գլխավոր նպատակը թերապևտի, ուզելը կոպիտ ասած իրա, ցանկությունը որնա, եթե այն է, որ այս դժվար պահին ինքը իր վրա վերցնի այդ կարևոր ծանր առաքելությունը, մարդկանց աջակցելու, օգնելու, բայց ոչ թե խորհուրդներով, հա, ոչ թե իրալուծումները նրա վզին փաթաթելով, այլ մարդուն ուժեղացնելով, եթե այդ կարևոր գործը արվի, մեր հանրությունը շատ-շատ ավելի հեշտ կանցնի այս դժվար փուլը։ Ես չեմ ուզում երբևէ ասեմ, եկեք գլխատենք 15-ի միմացած վատ հոգեբաններին և ով գա իրանց փոխարեն, հա, լավ, մենք կարիք ունենք մասնագետների, նման ծանր իրավիճակներում և խմբային մասնագետների, հա, ովքեր աշխատում են, և անհատական, մենք ունենք այդ կարիքը, դե համար ես ուղղակի կարող եմ մաքսիմում ինչ ես կարամ անեմ հիմա, ես ուզում եմ կոչ անեմ, որ արժևորեն այն առաքելությունը, որի համար իրանք մտել են այս դաշտ։ Սա շատ ծանր առաքելությունը, բայց սա առաքելությունը։ Ու մենք ամեն ջանք պիտի գործադրենք, որ մեր մեջի բոլոր նեգատիվը, սևը, մութը, դեստրուկտիվը, մենք պիտի ուժ ունենանք, դրանք առերեսվենք, վերացնենք, իջիք անենք, որ մենք մաքուր հայլի դառնանք, որ կարողանանք դիմացինին էլ օգնենք։ Եթե նման գիտակցության ես գոնե մի հոգու բերեմ, հավեր շնորհակալ կլինեմ։ Շնորհակալ եմ շատ, Վարդի։ Ես եմ անչափ շնորհակալ։ Գրոհե։ Կայունություն և կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9-ը։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։